ասեմ, բարև ձեզ, ես բախտակուշակ լեղաճակ անոն եմ, ես կոֆեի բաժակ եմ նայում, ես կարթ եմ գցում, ինչ ասում եմ կատարվում է, օրինակ քեզ կարանք նայենք ապեր, դու նարկաման ես չէ, ծակվի, ծակի, ես աշկիս մի նայես, խապուսիկա սրան նայի, Չէ, թոքինը ծակի, ծակի, ես ուղտ եմ տեսնում, ուղտը քո ամուսիննա, Մարիշիկը գրելա, մի հատ գնայիք երբ եմ ամուսնանալու, այս չորս ես վալետները քո զոհներն են, իրանք բոլորով կպայքարեն, մեկը կգնա Ռուսաստան, մեկը կգնա Եվրոպա, Այն մեկը կգնա Ամերիկա ու վերջում բոլորը դուրս կգան քո ծոցից, դու սնգած ես, ովքեր ուզում են ես իրանց նայեմ, թող նայեն իմ կոմ, ես կոմ, չես կոմ, չէ կատակյան, ովքեր ուզում են իրականում ես իրանց նայեմ, թող զանգա արեն 094 դրա 93-ով ու 91-ով նելամատս։ Անհավատներին չեմ նայում։